Ամիսներ առաջ մի հատ տրանսվեստիտ հետս վիճում էր սենց, որը կին ա դառնում, բայց կին եմ, ես տղամարդ չեմ, գիտեք, ես չեմ սիրում, ընդհանրապես, չգիտեմ, մի տեսակ ինձ հարցնում են, ինչից ալերգիա ունես։ Ես ալերգիա ունեմ մարդկանցից, որ իրանք ագրեսիվ ուզում են իրանցը պարտադրեն, որ դու ասես այո։ Ասում ես այո, գնում ես։ Բայց չես նշում, որ դա համաձայն ես իրանց հետ։ Վերջը խոսում ա, խոսում ա, որ ես կին եմ, ես ծնված կին եմ։ Ասի, գիտես, մի բան ասեմ քեզ, դժոխք որպես տղամարդ ես գնալու մեկը։ Հավիտենականության ինչ էլ անես, դու տղամարդ ես ելնելու։ Տղամարդիկ գնում են երկինք որպես տղամարդ, կանայք գնում են երկինք որպես կին, չեն փոխվում։ Պարզապես ուրիշ բնավորությունով եւ ուրիշ ցանկություններով։